Այն Նիկոլ Փաշինյանը, որը եկավ իշխանության 18 թվականին, 2 տարի պատրաստվեց, 20 թվականին Ադրբեջանին հանձնեց 7 շրջանները, 21 թվականին Ադրբեջանին հանձնեց Սև լճի մատույցները, 22 թվականին Ադրբեջանին հանձնեց Ջերմուկի մատույցները եւ Վարդենիսի շրջաններից տարածքներ։ 23 թվականին Նիկոլ Փաշինյանը արծաթե սկուտեղի վրա Ադրբեջանին հանձնեց Արցախը ամբողջությամբ։ 24 թվականին Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանին հանձնեց Տավուշյան բարձունքները։ 25 թվականին Նիկոլ Փաշինյանը ստորագրեց Զանգեզուրի միջանցքի հանձնումը թուրք-ադրբեջանական։